Կենսաթոշակների նպաստների նշանակում և դրամադրում բժշկա սոցիալական փորձակնության իրականացում և այլն։ Ստեփանավան խոշորացված համայնքի բնակիչները սոցիալական բոլոր ծառայություններից կօգտվեն մեկ պատուհանի սկզբունքով։ Ստեփանավանում բացվել է միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն։ Վստահ եմ, տարածաշրջանի բնակիչների համար մեկ պատուհան սկզբունքով սպասարկումը շատ հարմարավետ կլինի։ Բացի այդ, նման հարմարավետ և բարեկեցիկ պայմաններում քաղաքացիների սպասարկումը ևս դրական արդյունք ունենա։ Նախկինում քաղաքացին սոցիալական ծառայությունների համար դիմում էր տարբեր գերատեսչությունների, հիմա մեկ կետից կարող է ստանալ բոլոր հարցերի պատասխանները, խնայելով և ժամանակը, և նյարդերը։ Առաջ ավելի դժվար էր, տեղից տեղ էին գնում և աշխատողների համար ոչ մի հարմարավետություն չկար, իսկ հիմա ամեն ինչ շատ լավ է և մեր մի քանի գործ կարողանում ենք միտեղ անել։ Միասնական սոցիալական ծառայության Ստեփանավանի տարածքային կենտրոնի կառուցումն իրականացվել է Հայաստանի Հանրապետության կառավարության և Համաշխարհային բանկի գործակցությամբ, հատկացվել է 295 միլիոն դրամ։ Ուրեմն տարածքային կենտրոնը կառուցվել է զրոյական վիճակից, միացել են նախարարության ենթակա 4 կառույց, դա սոցիալական ապահովության բաժինն է, սոցիալական աջակցության, զբաղվածության բաժինը, ինչպես նաև բժշկա սոցիալական փորձակնության հանձնաժողովը։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի խոսքով միասնական համակարգի միջոցով ապահովվում է շահառուների կարիքների ճիշտ գնահատումն ու բարելավում է քաղաքացիներին մատուցվող սոցիալական ծառայությունների որակը։ Աշխատանքները մեկ տարվա և ավել, որ ամփոփում ենք, հստակ ունենք պատկեր, որ էականորեն բարելավել է քաղաքացիներին մատուցվող ծառայությունները։ Բացի շենքային պայմաններից կարևորվում է նաև աշխատակիցների մասնագիտական կարողությունների զարգացումը։ Այդ նպատակով Համաշխարհային բանկի աջակցությամբ վերապատրաստվում են նաև կենտրոնների աշխատակիցները։ Մեր որոշումները, մեր մշակած քաղաքականությունները նպատակին չեն ծառայի, եթե միասնական սոցիալական ծառայության աշխատակիցները պատրաստ չլինեն դրան և չհամագործակցեն սերտորեն համայնքային իշխանությունների հետ, համայնքային սոցիալական ծառայողների հետ։ Հետևաբար մենք փորձելու ենք դարձնել միասնական սոցիալական ծառայությունը համայնքում գործող կենդանի այսպես օրգանիզմ, որը համահունչ կլինի համայնքի կարիքներին։ Հիմա Հանրապետությունում գործում է միասնական սոցիալական ծառայության 49 տարածքային կենտրոն։ Նախարարը հույս է հայտնում, որ մինչև տարեվերջ կենտրոնների թիվը կավելանա։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։